կհասցնենք ձեզ։ Ուղղակի, երբ որ Եթե ապաստների ծավալի հետ կապված է, Պարոն Բաժան դատարան, ինձ պատժելու, չպատժելու հետ կապված է։ Ես ձեզ մի հատ հարց ունեմ։ Դուք 2025 թվականի նոյեմբերի 27-ին ինձ, ուրեմն, թույլ տվեցիք, դատարանը թույլ տվեց, Հայաստանի Հանրապետության դատարանը թույլ տվեց ինձ տեսակցել ցանկացած անձի հետ։ Հիմա ես ինչ եմ մտածում, որ պատիժ կա, հա։ Ուղիղ երեկ տիկին Սոնա Աղեկյանը, Սարգիս Տեր-Եսայանը եկել են իմ մոտ տեսակցության։ Եվ բանտը չի թողել, ասել է, որ ինքը սանկցիայի տակ է։ Իրան չի կարելի հանդիպել այլ մարդկանց հետ։ Հիմա ես ուզում եմ հասկանամ, այս դատարանից բացի ուրիշ սենյակ էլ կա, ուրիշ դատարան էլ կա, մութ անկյունում, որտեղ որ ասենք ուրիշ որոշում են ընդունել եւ ես սանկցիայի տակ եմ։ Եւ օրինակ է բերել, ասել է մի քանի օր առաջ էլ պատգամավոր Գեղամ Մանուկյանը եկավ, իրան էլ չենք թողել հանդիպելու։ Հիմա սա պատժի մասով։ Ես ասում եմ այն, ինչ տեղի ունեցել հենց երեկ։ Չեն թողել հանդիպելու հետս։ Մեղադրել չախալել։ Չգիտեմ, ձեր ձեռքին պետք է լինի դատարանի կողմից։ Ես գիտեմ, ես գիտեմ, բայց ես փաստերն եմ արձանագրում։ Հիմա փաստերը, ես չգիտեմ ինչ փաստ եք դուք արձանագրում։ Փաստ, որ երեկ Սոնա Աղեկյանը, այո, Տարոն Դավթյանը նստած են։ Դուք ասացիք, ես պատասխանեմ, ժամանակ բան չանեմ, պատասխանեք եւ ասեմ, ես երկու բան ունեմ։ Անցնենք առաջ։ Դատարանը ձեր նկատմամբ կիրառած կապամիջոցը մարտի 4-ը դեռ երկարաձգել է։ Կա այնտեղ որոշման մեջ նշված սահմանափակման վերաբերյալ, եթե կա, չկա, ավելին ասեմ, շատ հարգարժան Տիգրան Աբրամյանը նոր էստեղ էր պատգամավոր։ Մի ամիս առաջ մոտեցել է, ինձ տեսակցել է, իրեն թողել են, բայց երեկ ասենք չեն թողել, արգելել են։ Եթե կա սահմանափակում ինչ-որ, չգիտեմ, չկա, վերաքննիչ ինչ-որ մի մութ սենյակում որոշել են։ Մի րոպե, վերաքննիչ դատարանն է, կարող է վերաքննիչ դատարանը։ Բա ինչ հարց եք դուք ուղղում դատարանին պարզաբանման։ Չէ, ասում եմ, որ դուք ասիք պատիժ չէ, բերում եմ օրինակ։ Ամեն Իգրություն էլ ասում եմ։ Հիմա մի հատ հաջորդ բանն էլ ասեմ, պատվարժան դատարան։ Նոր մի քիչ առաջ, երբ որ 45 րոպե ուշացրեցին մեր գործընկերոջը, իրար ծանոթացել ենք, բայց արդեն հարազատներ ենք դառել, խմբավորում ենք արդեն դարձել։ Ահա։ Դուք բարկացաք եւ ձեր բարկությունը իսկապես Գործընկերոջ ուշացնելու պատճառներ պարզեցի։ Հիմա ես ինչ եմ ուզում ասեմ։ Տարել են կենտրոն նստավայր, Շենգավիթ նստավայր։ Արդեն 321 120 րոպե իմ երեխեքին, ինձի ուշացնում են իմ երեխեքից։ Ես հաշվեցի նոր 321 120 րոպե, դուք պատկերացրեք։ Ու ես հələ չգիտեմ քանի 100 հազար րոպե էլ պետք է ես սպասեմ, որ դատարանը կամ ծավալները կամ արդարադատություն կոչվածը, ես ասեմ, Հայաստանում արդարադատություն որպես այդպիսին գոյություն չունի։ Անկեղծ եմ ասում։ Աշխարհի ոչ մի երկրում, այո, երկարացրեք ծավալները, 5 տարի, 10 տարի, 10 տարի, ոչ մի երկրում կալանավորները տարիներով չեն սպասում, որ իրենց դատավճիռը կայացնեն։ Մարդուն ձերբակալում են, 4 տարի 8 4 տարի 8 ամիս նստած է, 4 տարի 8 ամիս նստած է։ Չեն կարողանում դատարանում ապացուցեն, որ ինքը մեղավոր է, կանչել են, ասում են վերցրու քու վրա, 6 ամիս էլ կնստես ու կգնաս տուն, 5, 6 տարի 4 ամիս։ Եթե չես, 5 տարի 4 ամիս, եթե չես վերցնի, մաքսիմումով կտանք։ Այսպես բան, մարդը կա 7 տարի սպասում է իր վերդիկտին։ Հայաստանում արդարադատություն որպես այդպիսին գոյություն չունի։ Ես ասեմ ձեզ, չէ, մի լավ լուր էլ եմ ուզում ասեմ, անպայման, անպայման։ Եթե գործի հետ վատի հետ մի լավ լուր էլ ունեմ ասելու, ինչ ունի սկիզբ, ունի վերջ, անպայման, բնականաբար, ուրեմն Նիկոլ Փաշինյանի հեղինակությունը իջել է իր կրթության մակարդակին, այսինքն պլինդուզից ներքև, եւ ինքը հեղանում Հա, ոչ, ես ինձ համար եմ արել։ Բոլոր նրանք, ովքեր որ Պատվարժան դատարան, որովհետև սա քաղաքական է։ Եթե դուք ցույց տաք այս 8 ամսվա մեջ, որ մի իրավական որոշում եք կայացրել, ես խնդիր չկա։ Պատվարժան դատարան, ես անձերի խնդիր չի, ես ձեր անձի։ Չէ, չէ, ավարտեմ, ձեր համար վատ լուր ունեմ։ Իշխանափոխությունից հետո այս գործի հետ կապված բոլորը ճաղերի հետ տրվում են հայտնվում։ Հետո չասեք։ Սույն գործի վերաբերյալ ասեմ ձեզ, 2023 թվականի ծաղկա Ձայնը չկա։ Չի լսվում, չենք լսում մենք։